Տիկին Անդրեասյանի լսելիս ակամա հիշեցի տարիները առաջ ազգային ժողովի այս շամբիոնից այն ժամանակվա կառավարությանը հանգուցյալ Վահան Հովհաննիսյանի ուղղված խոսքը. Եթե ամեն ինչ այսքան լավ է, բայց ինչի է այսքան վատ։ Ես թվեր չեմ հասկանում, չեմ էլ ուզում խրվեմ այդ թվերի մեջ, մի դեպք մենակ ասեմ։ 2020 թվականին եղած վարկային միջոցներով, ի թիվս 54 սեյսմակային դպրոցների շահագործման պետք է հանձնվեր Երևանի բժշկական համալսարանի հենակետային հերացու վարժարանը, որը գտնվում է Ռայկոմում, որտեղ իմ դեպ շրջանավարտներից մեկը 44-օրյա պատերազմի հերոս Ալբերտ Հովհաննիսյանն է։ 2023 թվականը ավարտում ենք, այդ չենք ավարտված չի։ Սիրելի հայրենակից, իրականում բյուջեի հետ կապված ավելի շատ անդրադառնալու եմ այն հանձնաժողովին, որի անդամ եմ, պաշտպանություն, անվտանգություն։ Իբրև նախաբան կուզեմ ասել, որ վստահ այս կողմում նստած ցանկացած պատգամավոր երեխու պես ուրախանում է անվտանգության ոլորտի ամեն մի հաջողությամբ։ Շատ հաճախ նկատի ունենալով նաև գաղտնիության գործոնը, շատ հաճախ դրա մասին չենք խոսում, լավի մասին էլ, վատի մասին էլ։ Իբրև այս խմբակցության պատգամավոր 2022 թվականի օգոստոսին, երբ որ Սերան Օհանյանի հետ կապանում ենք ներքին հանդում և ցավ էի ապրում, որ թշնամին եկել ներքին հանդի գլխին հենակետեր դրել և նաև հպարտություն էի ապրում այն բոլոր զինվորներով, հրամանատարներով, որոնք փորձում էին առաջնագիծը կահավորել։ Արդեն 22 թվականի սեպտեմբերյան ագրեսիայից հետո ցավ էի ապրում, որ այդ նույն զինվորները երեք կողմից շրջապատված են հայրենի եզերքը պաշտպանում, բայց նաև հպարտանում էի այն հրամանատարը, որ երեխու պես իր ամեն մի նոր կահավորված դիրքով ուրախանում է։ Հիմա բյուջեի մասին։ Իրականում ֆինանսների նախարարը կարող էր այստեղ պաշտպանության ոլորտին հատկացվող միլիարդներ հրապարակելու, մի քանի 100 միլիարդ ավել հրապարակել։ Հիմա բյուջեի մասին է նախագիծը, ժողովրդին մի 3 օր լուրերով կտանք ժողովուրդյան պաշտպանության, այսքան միլիարդ տվել ենք։ Հետո մյուս տարվա վերջում մոռանալու են, չեն հիշելու։ Իզուր չէր Անդրանիկ Քոչարյանին հարցրեմ այ 9 ամսվա մեջ 2023 թվականի պաշտպանության ոլորտի կապիտալ ծախսերի կատարումը 55% է։ 226.6 միլիարդի ծախսվել է միայն 124.6 միլիարդը։ Մենակ չասեք խնայողություն։ Անցած տարվա բյուջեի նախագիծը էլի այսպես հպարտությամբ ներկայացնում էին։ Բյուջեն հաստատվեց, բոլորի ակազները լսրեցին, մենք պաշտպանության ոլորտի ռազմավարական բարեփոխում։ Հունվարին էլ պաշտպանության նախարարության պաշտոնական օրգան հայ զինվորը և բոլոր լրատվամիջոցները հրապարակեցին, որ զինված ուժերում մեկնարկած բարեփոխումների շրջանակում վերանայվում է նաև անձնակազմի համազգեստն ու հանդերձանքի պարագաները, ասում է վերջում զինված ուժերի թիկունքի պետը վստահեցնում է, որ 2024-ին հայկական բանակը աշխարհին կներկայանա նոր համազգեստով ու հանդերձանքով։ 2023 թվականի բյուջեի դիֆերամներն են Հայաստանի Հանրապետության զինված ուժերում ծառայող զինվորից մինչև գեներալ 24 թվականին ձեր հանդերձանքը փոխվելու է։ Չէ, գիտեք ինչի չէ, որտեղ մրցույթը 2023-ին չի կայացել, հայտարարվել է, չի կայացել։ Ցավոք սրտի պաշտպանության ոլորտից է շատ բան, բացահայտ չեմ կարող ասել, բայց մոտավորապես մեր քաղաքացու համար այսպիսի իրավիճակ նկարագրեմ։ 23 թվականի վերջն է, հայրը գալիս է տուն, ասում է ընտանիք, լսեք, այս տարվանից, այս օրվանից սկսած 24 թվին իմ աշխատավարձը 500,000 դրանով ավելանում է։ Մենք լավ ենք ապրելու, չգիտեմ, ամեն ինչ լավ անելու։ Գալիս է հունվարից, էլի նույն դոկտորսկի, երշիկտա բերում տուն, ասում են, հեր, կարաս չէ ու միս բերես։ Ասում են, գիտեք, գործակատարը չծախեց, այնտեղ խնդիր կար, խանութի դեմը մեզ փակում էին, լոգիստիկ խնդիրներ ունենք։ Հետո ասում են, հեր, լույսերը վառվել են, կարաս փոխես այդ լույսերը։ Հասմա, բայց գիտես, այնտեղ ինչ-որ պրոբլեմներ կա, լույս ծախողը, լամպուշկա չի առեբան, լոգիստիկ խնդիրներ կա, տեսնեն երբ կլինի։ Հիմա նույնը վերաբերում է զինված ուժերին, այդ լոգիստիկ խնդիրները օրերս արտաքին գործերի նախարար ապսած մեծ Բրիտանիայում է։
Ասում է գիտեք սպառազինությունների ձեռբերման եւ ներկրման արդյունքում կան լոգիստիկ խնդիրներ Հայաստանի Հանրապետության քաղաքացի քո պաշտպանունակության բարձրացման հետ կապված կա լոգիստիկ խնդիր Ավել չեմ կարող ասել Պաշտպանության հանձնաժողովի փակն իստում այդ լոգիստիկ խնդիրներն էլ, արտաքին քաղաքական ձախողումներն էլ, բանակցողների թերացումներն էլ, այդ ամեն ինչը մանրամասը խոսվել է, բայց կրկնում եմ, մենք մեր հայրենիքը, մեր հայրենիքի անվտանգությունը այնքան ենք սիրում, որ չենք կարող ցավոք սրտի դա բարձրաձայնել։ Հիմա ասում են բյուջեն այսքան միլիարդով ավելացել է։ Լավ, բյուջեի ավելացումը նաև արդյունք պետք է լինի, աշխատանք պետք է լինի։ Եթե պաշտպանության ոլորտում բյուջեն այսքան միլիարդով ավելանում հպարտանում ենք, հիմա հարկ, արդեն 2 տարի է Հայաստանում, շուրջ 2 տարի, Հայաստանի Հանրապետության զինված ուժերի ուղեղային կենտրոնը, զինված ուժերի գլխավոր շտաբի օպերատիվ գլխավոր վարչության պետի պաշտոնը թափուր է։ 100 անգամ եմ դրա մասին ասել։ Զինված ուժերի գլխավոր շտաբի պատրաստվածության գլխավոր վարչության պետի պաշտոնը թափուր է։ Հիմա զորակոչ է։ Զորակոչային եւ զորավակային համալրման ծառայության պետի պաշտոնը թափուր է ամիսներ շարունակ։ Ռազմական վերահսկողական ծառայության պետի պաշտոնը ամիսներ շարունակ թափուր է։ Ավելին Մարտ ամսից թափուր եմ մնում հայ-ռուսական միացյալ զորախմբի հրամանատարի պաշտոնը։ Լավ, միլիարդներն ավելացնում եք, բայց ի վերջո պաշտպանական համակարգը պետք է կառավարվի։ Այսքան թափուր պաշտոնով ո՞նց է դա հնարավոր։ Այստեղ մի արտահայտություն հնչեց, որ ասում են, դե ընդդիմությունն ասում է պաշտպանության ուղղությամբ բան չի արվում, արվում է, լսեք։ Այնպեսի, ասենք ասեմ, ադալժենիով եք ասում, տեսեք մենք պաշտպանության համար բան ենք անում, բայց պարտականությունն է, դրա համար պարտականություն է, դրա համար պաշտոնի է նշանակում, կոչումներ են ստանում, աշխատավարձ են ստանում, դա սեփական ժողովրդի աչքը, մի կողեք, որ պաշտպանության ապահովման համար բան ենք անում, մեր ասած ուրիշ է, ավելին է պետք անել, ավելին է հնարավոր անել, բայց այսքան թափուր պաշտոնով երկրի պաշտպանունակություն չեն բարձրացնում։ Ներքին գործերի նախարարություն, Նախարարը այստեղ չի ապսոտ, բայց ոչ պաշտպանության հանձնաժողովի նիստին առաջարկել էի։ Ներքին գործերի նախարարության տրաֆիկինգի դե պայքարի վարչության բյուջեն կտրուկ ավելացնել։ Հայաստանում կտրուկ ավելացել է տրաֆիկինգի զոհերի թիվը։ Հատկապես ներքին գործերի նախարարությունում, հատկապես ոստիկանների ու կարմիր բերետավորների շրջանում, այսօրվա քաղաքական ղեկավարությունը Հայաստանի ոստիկանության հարյուրավոր ծառայողների ենթարկում է աշխատանքային տրաֆիկինգի։ Կարմիր բերետավորներին, սև բերետավորներին ենթարկում է աշխատանքային տրաֆիկինգի ստիպելով խախտել օրենքը։ Ստիպելով խախտել օրենք, ստիպելով հարյուրով կեղծ ցուցմունք գրել։ Օրերս մոտ 1 տասնյակ Հայաստանի Հանրապետության քաղաքացու դեմ հարուցված 1 տարի առաջ հարուցված քրեական գործերը կարճվել են։ Այդ տղեկ ամեն 1-2 ամիս նստելա բանտ, ու ամեն մեկի այդ բանտը 2 ամսվա բանտի պատճառը 1 հատ ոստիկանի ցուցմունք էր։ Լավ հիշում եմ, մի տղա կա բարձր տեխնոլոգիաների ոլորտում աշխատող կարգին տղա, 44-րդ կամավոր է գնացել, այսինքն Ինքը շատ ինտելիգենտ տղա էր, երբ որ անազատության վայրում էին աճել, չես էլ պատկերացնում, որ ավտոմատ է ձեռվել։ Մի հատ իջևանցի ոստիկանի ցուցմունքով, որ եկել հասել է այս ոստիկանը, Երևանում տեսել է նա ոնց է կարգը խախտում, 2 ամիս նստեց բան, դուրս եկավ, միայնակ մոր որդիեր մի քանի օր առաջ արդարացվել է։ Ու վերջում բյուջեի կառավարության գործունեության հետ կապած մի քանի ամիս առաջ Նիկոլ Փաշինյանը ասում, լավ, այսքան միլիարդների մեջ մի քանի 100,000 դրամը ի՞նչ է, որ չեք տալիս մեկին, խելքը գլխի մարդու, որ օրինակ Նիկոլ Փաշինյանին ասի, սրա հետ կարելի է հանդիպել, սրա հետ չի կարելի հանդիպել, ոնց որ մի անգամ հանդիպել էր թուրք մի իմամի հետ։ Հիմա շատ եք խոսում խաղաղության խաչմերուկի մասին, լավ, մի քանի 100,000 դրամ ի՞նչ է, որ այսքան տարի չեք հատկացրել մեկին, որ ասի ժողովուրդ, մենք երգիր ենք։ Սա օրինակ է այն բրոշուրից, որ անցնող հարցու պատասխանին ձեզ բաժանվեց։
Քարտեզը, մի հատ քարտեզը էլի սլաքներով։ Այս ներքևի դեպի Պարսկաստան սլաքի վրա գրված է գոլֆ։ Նեղուց մի հատ խելքը գլխին մարդ չկար կառավարությունը, որ ասեր, գիտեք, ժողովուրդ, Պարսի ծոցի նեղուցի հարցը միջազգային քաղաքական հարց է։ Վեճը Պարսկաստանի եւ արևմուտքի մեջ չի կարելի այդ նեղուցը կոչել նեղուց, որտեղ Պարսիկների համար սկզբունքային է։ Վրա միրոպսուս մնա։ Վրաստան Նիկոլ Փաշինյանը այսպես քարտեզով ներկայացրել։ Արդեն հիմա Լոնդոնում նոր տպագրված բրոշյուրներում։ Շնորհակալություն, ձեր ժամանակը սպառվել է։ Պարոն Մանուկյան, պարոն Մանուկյան,